Բարև ձեզ, ես և Glendale Newsroom-ի թիմը սիրով ձեզ ենք ներկայացնում Թրամփ-Պուտին հեռախոսազրույցի գլխավոր և առանցքային թեմաները։ Շուրջ 2.5 ժամ տևած հեռախոսազրույցի ընթացքում Թրամփ-Պուտին զրույցի գլխավոր թեման ռուս-ուկրաինական պատերազմի դադարեցումն է եղել։ Կրեմլից հայտնում են, որ երկու երկրների առաջնորդները շարունակել են Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ մտքերի մանրամասն և անկեղծ փոխանակումը։ Պուտինը Թրամփին ասել է, որ Ռուսաստանն ու Ուկրաինան չորեքշաբթի օրը կիրականացնեն գերիների փոխանակում 175-ը 175-ի դիմաց ձևաչափով։ Զրուցակիցները կողմ են արտահայտվել երկկողմ հարաբերությունների կարգավորմանը՝ աշխարհում կայունության համար ընդհանուր պատասխանատվության լույսի ներքո։ Անդրադարձ է եղել մի շարք միջազգային հարցերի, այդ թվում՝ Մերձավոր Արևելքում և Կարմիր ծովի տարածաշրջանում տիրող իրավիճակին։ ՌԴ-ն ու ԱՄՆ-ն ուկրաինական կարգավորման հարցով փորձագիտական խմբեր կստեղծեն։ Հակամարտության սրումը կանխելու հիմնական պայմանը պետք է լինի արտաքին ռազմական օգնության և Կիևի հետախուզական տեղեկատվության տրամադրման դադարեցումը, ասել է Պուտինը։ 30-օրյա զինադադար մտցնելու ԱՄՆ նախագահի նախաձեռնության համատեքստում ռուսական կողմը մի շարք կարևոր կետեր է նախանշել։ Մարտական շփման գծի ողջ երկայնքով հնարավոր զինադադարի արդյունավետ վերահսկողության ապահովում, Ուկրաինայում հարկադիր զորահավաքը և Ուկրաինայի զինված ուժերը զինելու դադարեցումը։ Նշվել են լուրջ ռիսկեր՝ կապված Կիևի ռեժիմի համաձայնության գալու անկարողության հետ։ Ուշադրություն է հրավիրվում Կուրսկի շրջանի խաղաղ բնակչության դեմ ուկրաինացի զինյալների կողմից իրականացվող բարբարոս ահաբեկչության հանցագործությունների վրա։ Թրամփի և Պուտինի զրույցից հետո Սպիտակ տունը հայտարարել է, որ Ուկրաինայում հակամարտությունը պետք է վաղուց ավարտված լիներ։ Պուտինն ու Թրամփը պայմանավորվել են բանակցություններ սկսել Սև ծովում նավարկության համար անվտանգ միջավայր ապահովելու շուրջ։ Սպիտակ տնից էլ հայտարարել են, որ Թրամփն ու Պուտինը պայմանավորվել են խաղաղության ճանապարհի հարցում էներգետիկ և ենթակառուցվածքային հրադադար, տեխնիկական բանակցություններ Սև ծովում ռազմածովային հրադադարի նպատակով, լիակատար զինադադար, հարատև խաղաղություն։ Սիրելի հետևորդներ, թերևս այսքանն է հայտնի այս ժամի համար, մենք կշարունակենք հետևել օրվա գլխավոր թեմային և իհարկե չմոռանաք դիտել մեր հիմնական թողարկումը, այնտեղ էլ ավելի մանրամասն կներկայացնենք Թրամփի ու Պուտինի հեռախոսազրույցի կարևոր ու առանցքային կետերը։